Շնորհակալեմ։ Պարոն Բունյացյան, ես երկար ժամանակ, երկար տարիներ զբաղվել եմ տարբեր խնդիրներով, որոնք եւ բնական մենաշնորների նտիրապետող կազմակերպություններն են առաջացրել քաղաքացիների նկատմամբ եւ պետական կարգավորող եւ ՀԿՑ հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովի եւ համապատասխան նախարարությունների կողմից ենթաօրենս դրական ակտերով կարգավորվող գծիք չկարգավորվող խնդիրների հետ կապված հարցերով հիմա ուզում եմ մի երկու բան նշել եւ դրանով հասկանալ ինչ դիրքորոշում ունեք անելու եք որևէ բան այդ իմաստով թե ոչ որպեսզի ստայդում իմանանք նաեւ քվեարկելու ենք ձեր օգտին թե ոչ մասնավորապես հավելագրումների հարցը երբեմն պարբերաբար թվում է որ այդ հարցը կարգավորվում է բայց օրինակ էլեկտրաէներգիայի մատակարարման հետ կապված յուրաքանչյուր ամանորին մեր քաղաքացիները հանդիպում են այնպիսի հաշիվներին, որոնք որ չեն համապատասխանում մեղմ ասած սպառման տրամաբանությանը, այսպես եմ ասում, որպեսզի ավելի կոնկրետ բաներ հիմա չասեմ, մենք ձեզ հետ ուսումնասիրենք եւ կուսումնասիրենք թե չէ, եթե դուք ընտրվեք։ Ես այս հարցը տվել եմ պարբերաբար էլի ընտրվող տեխնացուներին, որոնցից ոմանք չեն ընտրվել, ոմանք էլ ընտրվել խոստացել են անել, հետո չի տեղի ունեցել։ Ջրամատակարարման հետ կապված Խայտառակության հասնող որոշումներ ունի եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը եւ մի շարք այլ օրենսդրական ակտեր, ենթաօրենսդրական ակտերով մասնավորապես նախկինում էլ հիմա էլ կառավարության որոշումներով հատկապես մասնավոր սեկտորի հետ կապված։ Չեմ մանրամասնում հիմա ինչի, որովհետեւ դուք ասացիք, որ դեռ պիտի անցնեք աշխատանքին, որ դրանով զբաղվենք։ Գազամատակարարման հետ կապված, խողովակաշարերի հետ կապված, ցանցի հասանելիության հետ կապված եւ այլն։ Դուք պատրաստ եք մասնավորապես ինձ հետ որպես քաղաքացիների համար այդ լուրջ խնդրով զբաղվող պատգամավորի հետ աշխատել դրանք շտկելու ուղղությամբ։ Իրապես պատրաստ եք լինելու թե ոչ, եթե մենք ձեզ քվեարկենք եւ եթե ունեք դրա հետ կապված ասելիք, հիմա խնդրում եմ ասեք, դուք պատկերացնում եք այդ իրականությունը թե չէ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ուրեմն պատրաստ եմ, այո, ձեր հետ անցնել այդ ճանապարհը եւ այնպես անել, որ այդ ամենը ծառայի իշա մեր երկրին, մեր բնակիչ բաժանորդներին եւ ձեր հաջորդ հարցին ջրային ջրերի հետ կապված չեմ կարող պատասխանել հարցի, քանի որ ես էներգետիկայի մասով եմ, միշտ էներգետիկայի ոլորտում եմ աշխատել, հետագայում անցնելով աշխատանքի, բնականաբար ամբողջ գործընթացին ծանոթանալու եմ եւ ինչպես դուք նշեցիք, հաշվի կառնեմ ձեր ասած այդ կետերը, խորը ուսումնասիրեմ եւ հետագայում իրար հետ դիսկուսիա կանենք, հա։ Իսկ ինչ վերաբերվում է, այո, այդ հարցի վերաբերյալ բնակիչների կողմից շատ են լինում բողոքներ այդ ամանորի հետ կապված, որովիցե ստույգ բան տվյալ պահին չեմ կարող պատասխանել, բայց գիտեմ, որ ժամանակի ընթացքում հաշվի առնելով, որ ցուցմունքները, այսպես ասած, հա, հաշվիչների մինչև ամանորը մի 10 օր առաջ է վերցվում տեսուչների կողմից, այդ ժամանակ եթե իրենք նայեն նախկինների հետ կապված, հա, նոեմբեր ամսվա կտրվածքով իրանց ծախսը ավելի քիչ պետք է լինի եւ հետո այդ գումարվում է հունվարին։ Ես այդպես գիտեմ, որ տենց եղել է, իսկ ավելագրումների հետ կապված մինչև նորից չանցնեմ աշխատանքի, ունենամ լիազորություններ, դիմում բողոքներ դրա հետ կապված, որը իրավասության ներքո հանրային ծառայությունը կարգավորող հանձնաժողովի գործունեության ներքո խորաթափանց ուսումնասիրեմ եւ իհարկե տեղեկացնեմ ձեզ։ Հարցակցանք։ Այո, շնորհակալություն։ Պարոն Մնացյան, չնայած դուք խմբակցություններից դուրս պատգամավորների հետ հանդիպում չեք ունեցել, չգիտեմ ինչու, թեպետ եւ մեր թիվը առնվազն 9-ն է խորհրդարանում, բայց այս հարց պատասխանի արդյունքում ես հույս եմ հայտնում, որ մենք ձեզ հետ կաշխատենք այդ ուղղությամբ, որտեղ անձամբ ինձ համար դա խնդիր է։ Այն, որ առանց այն էլ գերիշխող դիրք զբաղեցնող մեղմ ասած մենաշնորատերերը
լավագույն պայմանները չեն ապահովում քաղաքացիների համար, դա մշտընջենական պրոբլեմ է եւ ես այդտեղ ունեմ խնդիր։ Ասում են մեր խորհրդարանը լուծարվելու է, ասում են հետո լինելու են ընտրություններ եւ հանգարց եթե ես էլ հայտնվեցի նորից այս խորհրդարանում, ակնկալելու եմ, որ մենք ձեզ հետ դրանով զբաղվենք, քվեարկելու եմ ձեր օգտին, հույսով, որ այս երկու ամիսն էլ, եթե դուք ընտրվեք, մենք էլի կաշխատենք այդ ուղությամբ, խնդրում եմ ստեղծել հնարավորություն, որ մեր աշխատակազմերը իրար հետ կապնվեն այդ հարցերով։ Շնորհակալություն, ես նույնպես կողմ եմ ձեր ասած աշխատանքային գործընթացը։